Hovanes Makarian. Ես կարծում եմ ծափերը չպիտի դադարեմ. Արամ Ասլանյան. Հենրիկ Եգորյան. Դավիթ Արշակյան. Արսեն Քոչարյան. Խաչիկ Հովսեփյան. Եղիշե Գրիգորյան. Դավիթ Կարապետյան. Տիգրան Գասպարյան. Խաչատուր Ավետիսյան. Դավիթ Մարաբյան. Երեն Վարդանյան. Արման Քոսյան. Արարատ Պողոսյան. Լյովա Թադևոսյան. Հենրիկ Մանուկյան. Կարո Հարոյան. Եվ իհարկե հրավիրում եմ հայրեններ գրքի հեղինակ Մամիկոն Խուշուդյանին։ Շնորհակալություն։ Ցանկը կիսատ է։ Այստեղ են նաև հայրեններ գրքի մյուս հերոսները։ Այստեղ է Հրաչյան Խաչատրյան։ Տամոն Գևորգյան, Արմանը Մաթևոսյան, Կարեն Լոպուզյան, Գոր Հովանիսյան, ով անդեր, Կարիկ Հովանիսյան, Արայիկ Հակոբյանյան, Նորայ Տոնոյան, Վլադիմիր Աղասարյան, Արտուր Պողոսյան, Արամ Արզումանյան, Արշակ Ավակյան, ցանկանում եմ ողջունենք այստեղից մեր Արցախի տղաներին, Դավիթին, Վադիմին, Միշկային և չորրորդը Կարենին Գրիգորյան։ Սոս Մաթևոսյան, ի՞նչ ես կանգնում։ Խոնարհում ես ձեր ընտանիքների առաջ, խոնարհում ես ձեր առաջ, մենք շատ ենք, հարգելի ընկերներ, հիրավի սա այն դեպքերից է, երբ դու ինքդ հաշվետվություն ես տալիս քո առաջ, թե դու ով ես ես հասարակությունում, ինչ ես քեզանից ներկայացնում և ուր ես գնում, սա հաշվետվություն է քո սեփական ապագայի քո սերունդների համար, սա հաշվետվություն է, թե ինչպես կարելի է ապրել և ինչու չէ նաև ինչպես կարելի է չապրել։ Սիրելի ծնողներ, ձեզանից յուրաքանչյուրը այն ապրումներն է ունեցել, որոնք անփոխարինել են։ Ես անձամբ եմ տեսել ձեզանից շատերի տխրադեմ հայացքները
հիվանդանոցի միջանցքներում կամ սեփական բորդիների մահճակալների կողքը։ Դուք ուժեղ եք։ Գիտեք, ես յուրաքանչյուր տղայի պատմությունից հետո ամեն անգամ տեսնում էի, թե ինչպես են տարբեր երկրներում վերհառնում մայր Վրաստանի, մայր Ռուսաստանի և այդպիսի մայր մոր կերպարի արձանները։ Ես ցանկանում եմ ձեզ ասել, որ ես անձամբ տեսա իդեմս ձեզ նաև մայր Հայաստանին։ Եվ դա անպատմելի մի երևույթ է մայր Հայաստանը։ Դա ամենաուժեղն էր, ամենահզորն էր, զինված էր ծով համբերությամբ, կանգնած էր տղաների կողքը ճիշտ ասած շվարած, բայց միաժամանակ նաև մարտական ոգին աչքերից ուղակի բոցի պես դուրս էին գալիս։ Դա դուք էիք, մայրեր, և դուք կարողացաք։ Հայրեններ երկուսի վերջին 5 տղաները դա սեպտեմբերի 2022 թվականի սեպտեմբերի 13-ի մեր տղաներն են։ Մայոր Կարո Հարորյանի գլխավորությամբ։ Կարոյին բոլորը հիշում եք, համազարկով կրակ գորացող տղան։ Այսօր մեզ հետ է։ Վիրավոր վիճակում դիրքերից անմիջապես մեզ մոտ գալը դա ոչ միայն պատիվ ու հիացմունքի արժանի քայլ է, այլ նաև մեզ համար առնվազն պատասխանատվության ևս մեկ զգացում ամեն րոպեի ու ամեն պահի համար։ Գիտեք, չեմ ուզում տխրենք, չեմ ուզում նաև շատ ուրախանանք, որովհետև անելիքները շատ են։ Եկեք գործ անենք, եկեք աշխատենք, եկեք այս մնայուն արժեքներին, ովքեր չգիտենք հետագան ինչպես ճակատագիրը ինչ ցույց կտա մեզ, բայց այս մնայուն արժեքների հանդեպ ունենանք հարգանք, բացառիկ հարգանք, որովհետև նրանք այն նվիրյալ կենթանի վկաներն են, որոնք կարող են մեզ ասել, ինչպես եղավ և կարող են ստիպել, թե մենք ինչպես նաև ապրենք։ Այսքանը շնորհակալ եմ շատ։